Եվ այսպես ուշադրություն հրատապտերեկատվություն դիտեք մինչևեր շատ կարևորը, հայ-ռուսական հարաբերությունները գլորվել է դեպի անդունդը, Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանից պահանջում է բացատրություններ։ Փաշինյանը հարցազրույց էր տվել միջազգային լրատվամիջոցներից մեկին, որի ընթացքում թերագնահատել էր ռուսական խաղաղապահ զորախմբի գործողությունները Լեռնային Ղարաբաղում ու ասել էր, որ նրանք ձախողել են, և բերել էր օրինակներ, թե ինչպես են ռուս խաղաղապահների աչքի առջև ադրբեջանցները լեկտիությունների դիմում և հասնում իրենց նպատակներին, և ռուս խաղաղապահական զորախումբը որևէ կերպ դրա դեմը չի առնում, և այստեղ դուրս է գալիս մեղավորը, որ կամ Հայաստանն է, կամ Արցախը, որ չի կարողանում իրեն պաշտպանել, և եվրոպացներից, երբ հայերը օգնություն են խնդրում, իրենք միանգամից ասում են, որ դուք եք որոշել, որ ռուս խաղաղապահները պետք է լինեն Լեռնային Ղարաբաղում, և դուք էլ պետք է դրա պատասխանատվությունը կրեք, Եվրոպային դիմում եք, որ ինչ ենտեղ եվրոպացի զինվորները չեն խաղաղության հովանավորները, ենտեղ ռուսներն են հովանավորում, ռուսներից էլ պահանջեք, ռուսներից էլ պահանջում են, ու չի ստացվում այդ պահանջներին տեր կանգնել, հասնել այդ պահանջների իրականացմանը։ Եվ ինչ է ստացվում, Ռուսաստանը հիմա կասի հայերը մեղավոր են, ռուս խաղաղապահներին վիրավորել են, հետո կլինի ադրբեջանական կողմի այդ համաձայնություն, և ադրբեջանը կորոշի, որ ինքը ինչ-որ մոտ ժամանակահատվածում պատերազմ է հայտարարում Հայաստանին, հարձակվում է, օրինակ, Սոտքի ուղությունից, ինչպես որ վերջին օրերին ընթանում էր մարտերը այդ հատվածում, նպատակը այն է, որ Հայաստանը խոստացել էր միջանցք տալ Ադրբեջանին, չի տվել, Ադրբեջանը միջանցքը բացում է ռազմական ճանապարհով, քանի որ ռուս-հայկական հարաբերություններն էլ իբր թե Հայաստանի պատճառով լարվել են, Ռուսաստանը Հայաստանին չի օգնում, թող գնան իրենց գլխի ճարը տեսնեն, այս իրավիճակն է ուզում ռուսը ստեղծի։ Ռուսաստան տարածաշրջանը քանդել, ավիրել է դարերով, Ռուսաստանի Դաշնության պատճառով Հայաստանը տուժել է, ռուսական կայսրության պատճառով է Հայաստանը տուժել, ռուսական սովետական միության պատճառով է Հայաստանը տուժել, և հիմա էլ Հայաստանը տուժում է ռուսական այսօրվա իշխանությունների պատճառով, Ռուսաստանը երբեք Հայաստանին չի օգնելու։ Ռուսաստանը ունի իր ազգային շահը, եթե իր ազգային շահում հայտնվեց, որ Ալիևը իր թշնամին է, Ալիևին պետք է վերացնեն, իրենք կվերացնեն։ Մի անգամ հաստատ չեն մտածի, որ Ադրբեջանը իրենց բարեկամ կարող էր լինել, եթե իրենք տեսնեն, որ իրենց շահերը համընկնում է Հայաստանի հետ, իրենք Ադրբեջանի դեմ դուրս կգան, բայց իրենք դա չեն տեսնում, հիմա իրենք հակառակն են տեսնում, որ իրենց շահերը համընկնում է Թուրքիայի, Ադրբեջանի հետ, և ի դեպ վերջին օրերին Թուրքիայի նախագահի և Պուտինի հանդիպման մասին տեղեկատվություններն են շրջանառվում, նրանք հանդիպելու են, և նրանց հանդիպման ամբողջ քննարկումը ընթանալու է այս ռուս-ուկրաինական պատերազմի մասով և նաև հայ-ադրբեջանական կոնֆլիկտի մասով, այսինքն ընդեղ ինչ կորոշեն, ընդեղ ինչպես Թուրքիան կոգնի Ռուսաստանին, Ռուսաստանն էլ Ղարաբաղում կոգնի թուրքերին, նրանք համագործակցում են իրենց շահերի օգտին, և իրենք չեն էլ մտածում, թե ում դեմ են դուրս գալու։ Եվ այսպես ուշադրություն, Հայաստանին սպառնում է Ռուսաստանի Դաշնությունը, և այդ սպառնալիքները արդեն իսկ հայտնի դարձան այն ժամանակ, երբ Սոտքի ուղությամբ Ադրբեջանը սկսեց ռազմական գործողություններ, որի հետևանքով ի վնաս Ադրբեջանի Հայաստանը հանեց իր զենքերը, որը նորույթ էր, անգամ Հայաստանում չգիտեին դրա մասին, հայկական անութաչումներով խոցվեցին ադրբեջանական կենթանի ուժ, որի հետևանքով Ադրբեջանը ունեցավ մարդկային մեծ կորուստներ։ Սա մեկ, և երկրորդ հերթին, Ռուսաստանը ինքը ասել է հետևյալը, Հայաստանը այդքան չկա, որ որոշի,
թե Ռուսաստանը տարածաշրջանում լինելու է, թե չի լինելու։ Եվ իրենք ասել են հետևյալը, որ Ռուսաստանը տարածաշրջանում անկախ Հայաստանի կամքից լինելու է և նաև լինելու է Հայաստանում։ Սա ասել են Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարի խոսնակը Մարիա Զախարովան, որը ատելով ատում է հայերին, չգիտես թե ինչու։ Միացյալ Նահանգներում, օրինակ, ապրում է գրեթե 2 միլիոն հայ, հնարավոր է ավելի շատ հայեր ապրեն։ Եվ այդ հայերի շնորհիվ Միացյալ Նահանգներում նախ ճանաչում են հայ ազգին և հետո Հայաստանը որպես պետություն, ու հարգում են, սիրում են, և Միացյալ Նահանգներում հայերը որպես հայ պրոբլեմ չունեն։ Ռուսաստանում ապրում է 3 միլիոն և ավելի հայ, և շատերն էլ աշխատում են Ռուսաստանում, ուղղակի գնում գալիս են, հնարավոր է թիվը հասնի նաև 4 միլիոնի։ Եվ Ռուսաստանում այդքան հայ լինելով հանդերձ, միշտ հայերը խնդիրներ են ունեցել ռուսական իշխանությունների հետ, միշտ հայերին չեն սիրել, ինչքան էլ ուզում լինի հայերը այնտեղ ունենան միլիարդներ, այնտեղ ունենան հզոր դիրքեր, իրենց այդ միլիարդների ու հզոր դիրքերի համար հնարավոր է տեղ տան, բայց երբ որ պահը եկավ, այդ հայերի մեջքից հաստատ հարվածելու են։ Այն հայերը, ովքեր որ իրենց բիզնեսները չեն կորցրել Ռուսաստանում, ուրեմն իրենք մինչև հիմա կարողանում են լեզու գտնել ռուսական իշխանությունների հետ, այսինքն էս ազգը չի սիրում, որ ինչ-որ մեկ այլ ուրիշ ազգ, այն էլ հայերը, գնում են իրենց երկրում, միլիարդատերեր են դառնում, ու հետո իրենց երկրում սկսում են ապրել, հեղինակություն վայելել։ Իրենք չեն սիրում, իրենք սիրում են, որ իրենք անեն, և որպես հայ իրենք չեն սիրում այդ մարդկանց, որովհետև իրենք հայ են, իրենք սիրում են իրենց միայն, և իրենք սիրում են այն ազգերին, ովքեր որ իրենց պետական սահմանները տվել են Ռուսաստանին ու ասել են, սա Ռուսաստանի Դաշնության սահման է, ինչը որ Ռուսաստանը նաև պահանջում էր Հայաստանից, ասում էր հետևյալը, Ռուսաստանը պահանջում էր, որ Հայաստանը դառնա միութենական պետության անդամ, այսինքն անդամակցի Ռուսաստանին, դառնա մի մաս, կառավարվի իրենց կողմից, այստեղ լինեն միայն ռուսական դրոշներ, այստեղ այլևս չլինի որևէ այլ երկրի դեսպանատուն, մի խոսքով սովետական միության ժամանակահատվածը ետ վերադառնա, բայց ի տարբերություն այն ժամանակվա, այսօր սովետական միություն չի կարող լինել, որովհետև այդ երկրները արդեն իսկ կործանվել են ռուսների ձեռքով, և ռուսների ձեռքով իրենք չեն ուզի երկրորդ անգամ էլ կործանվեն։ Այսօր Վրաստանը այնքան արագ զարգանում է, որ նայում ես ու նախանձում ես։ Այսօր Վրաստանում իրավիճակը ավելի զարգացած է, քան Ռուսաստանի Դաշնությունում։